Factor TV-ին հայտնի դարձավ, որ գործի շրջանակում մեղադրանք է առաջադրվել Coffee House ընկերության սեփականատերեր Նարեկ Քեյանին և Հարություն Մկրտչյանին։ Առաջադրված հոդվածը ենթադրում է խոշոր չափի հարկերի չվճարում, ինչը պատժվում է մինչև 8 տարի ժամկետով ազատազրկմամբ։ Coffee House ընկերության տնօրեն և 50% բաժնեմասի սեփականատեր Հարություն Մկրտչյանը Factor TV-ի հետ զրույցում հարկային պարտավորությունները չկատարելու հանգամանքն ուղիղ չհաստատեց։ Միաժամանակ, սակայն նշեց, որ պետբյուջե 125 միլիոն դրամ են վճարել։ 450 միլիոն դրամի հետ կապված, որ նշվում է։ Չկա տենց թիվ, այդ թիվը տենց գրված դրան ոնց որ դա հիմքն է եղել իրանց գալու բացելու ստուգումը, բայց այդ տենց անհնարին թիվ է, էլի, անիրական։ Դուք ինչքանից եք 125-ը վճարել։ Մենք 125 միլիոնը վճարել ենք ուղղակի այս իրավիճակում ցույց տալու համար մեր պատրաստակամությունը, որ մենք հարկ թաքցնելու միտում չունենք, երբևիցե չենք էլ ունեցել։ Հարություն Մկրտչյանը հակված չէր խոսել այն մասին, թե ինչու են պետությունից գումար թաքցրել, պարբերաբար փորձում էր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ բյուջե գումար են մուտքագրել։ Երբ հետաքրքրվեցինք ինչու են վճարումը կատարել, եթե կարծում է, թե պետությունից եկամուտները չեն թաքցրել, Մկրտչյանն ասաց, ընդունում է, որ թերացումներ կարող էին լինել։ Ինչ-որ շեղումներ կարող լինեն, որոնք երբևիցե չեն կարող լինեն այդպես թվերի, նույնիսկ այդ 125-ի մոտ, այդպես թվերի չեն կարող լինել։ Բա դուք այս 125-ը հանուն ինչ եք վճարել, որ խախտումը կասկածի տակ է։ Ընդառաջ քայլ, որ մենք շարուն բացվենք, կարևոր մեր համար կարևոր է եղել մեր պլոմբները հանել, բացվելը, որպեսզի հաճախորդ չկորցնենք, բիզնեսը չտուժի։